Ողջույն բոլորին սիրելիներս, շուտով մոտենում է իմ ամենասիրված տոներից մեկը Սուրբ Զադիկը, եւ այսօր ցանկանում եմ կիսվել ձեզ հետ շատ համեղ, ներփահամ եւ փափուկ գուլիչների բաղադրատոմսով։ Դե ինչ, բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե դեռ բաժանորդագրված չեք, ու անցնենք գործի։ 4 բաժակ նախապես մաղած ալյուրի մեջ ավելացնում ենք 1 թեյ գդալ վանիլին, 1 ճաշի գդալ խմորիչ, 1 թեյ գդալ աղ, 1 բաժակ շաքարավազ ու լավ խառնում ենք։ Նշեմ, որ բաժակի չափը 300 մլլ է։ Ավելացնում ենք 1 հատ ձու, այնուհետև 600 մլլ տաք կաթի մեջ ավելացնում ենք 2 լիքը ճաշի գդալ հալած յուղ, լավ խառնում ենք, յուղը պետք է հալվի։ Կաթը թողնում ենք մի փոքր գոլանա, մոտավորապես միջև 37-38 աստիճան, որից հետո լցնում ենք ալյուրի մեջ ու հունցում խմուր։ Գդալի օգնությամբ խառնում ենք մոտավորապես 7-8 րոպե, մինչ զանգվածը կդառնա համասեր։ Պետք է ստացվի մի փոքր ձեռքերին կպչող, այս տանձրության ոչ շատ թույլ, ոչ էլ շատ պինդ խմոր։ Խմորը հունցելուց հետո ծածկում ենք ու դնում տակ տեղ, այն պետք է հասունանա։ 300 գրամ չամիչը հարկավոր է լավ լվանալ հոսող ջրի տակ, փրել սրբիչի վրա ու թողնել չորանա, որից հետո վրան ավելացնել 100 գրամ ալյուր ու լավ խառնել։ Այժմ չամիչը ավելացնում ենք հասունացած խմորի մեջ, ձեռքի օգնությամբ լավ խառնում, խմորը ծածկում ու թողնում ևս մեկ անգամ բարձրանա։ Խմորը երկրորդ անգամ բարձրանալուց հետո արդեն պատրաստ է օգտագործման։ Կուլիչների համար նախատեսված ձևամանները պատում ենք բուսայուղով, ձեթոտ ձեռքերով խմորից փոքրիկ գնդիկներ ենք անում ու դնում ֆորմաների մեջ։ Այնուհետև կուլիչների երեսը ծածկում ենք պոլիէթիլենային տոպրակներով ու տեղափոխում ջեռոց 50 աստիճանի տակ մոտավորապես 20 րոպեով։ 20 րոպե անց խմորը մի փոքր էլ կբարձրանա, ջեռոցի ջերմաստիճանը տեղադրում ենք 180 աստիճանի տակ ու թխում մինչ պատրաստ լինելը, իսկ այդ ընթացքում հարկավոր է պատրաստել սպիտակ ջնարակ։ 2 ճաշի գդալ խտացրած կաթի մեջ ավելացնում ենք 1 սուրճի բաժակ սառը սերուցք ու հարում 3-4 րոպե, մինչ զանգվածը կպնդանա։ Ահա եւ ջնարակը պատրաստ է։ Անցել է 25 րոպե, կուլիչները արդեն թխվել են, այժմ դուրս ենք բերում ձևամանների մեջից ու թողնում սառչեն։ Տասնհինգ-20 րոպե անց, երբ կուլիչները մի փոքր կհովանան, ջնարակը պատում ենք ու ձևավորում ըստ ճաշակի։ Դե ինչ, սիրելիներս, փորձեք, դուք էլ պատրաստեք այս պարզ և հեշտ բաղադրատոմսով, կարծում եմ, որ դուք էլ կհավանեք։ Անչափ գեղեցիկ, համեղ և փափուկ կուլիչներ են ստացվում։ Եթե այս տեսանյութը ձեզ համար օգտակար էր, ապա անպայման լայքեք, բաժանորդագրվեք իմ ալիքին և հետևեք իմ նոր և համեղ բաղադրատոմսերին։